Abo Arakelyan Փորձառու մասնագետ Բարեձեզ հարգելի բարեկամներ, ես Աբո Արաքելյան եմ, ներկայացնում եմ Արաքելյան Life Insurance Agency-ին։ Մեր գրասենյակը գտնվում է 1220 West Glenox Boulevard, Unit համար 105, Glendale, California 91201։ Մոտավոր բացատրեմ, գրասենյակը գտնվում է New Lux Center-ի դիմացի շարքում։ Եթե Glendale-ի հետ ծանոթ եք, Glenox, Grandview փողոցները գիտեք, հենց այդ տարածքում է։ Ծրագիրը լայվ է, եթե հարցեր ունեք, կարող եք զանգահարել, ծրագրի ժամանակ կպատասխանեմ ձեր հարցերին։ Այսօր ոնց որ միշտ ամեն շաբաթ մենք ինչ տեսակ զանգեր որ ստանում ենք, փորձում եմ հնարավորի չափ այդ տեսակ զանգերի մասին խոսենք ամեն ծրագրի ժամանակ։ Ես անցյալ շաբաթ զանգ եմ ստացել, որ մեր հայրենակիցը հարցնում ասում է, որ ես policy ունեմ, իմ policy-ն տարիներ վճարելուց հետո սկսեց թանկանալ, ինչի համար է թանկանում ու այս տեսակ զանգեր կարամ ասեմ շաբաթվա մեջ մի քանի հատ եմ ստացել, որտեղ անցյալ շաբաթ դրա մասին հետևակի խոսեցինք, ուզում որ բոլորը ծանոթ լինեք, իմանաք թե ինչի համար է ծրագիրը ձեր թանկանում։ Երկու տեսակ պատճառ կարող է լինի այդ թանկանալու։ Մեկը, եթե դուք ունեք term insurance, որը ժամանակավոր ինշուրանսներն է, դրա համար ժամանակ է տրված։ Եթե դուք ասենք 20 տարով եք վերցրել ծրագիրը, եթե 20 տարին լրացավ, այդ ծրագիրը վառվում է։ Կամ այդ 20 տարին չլրացած, եթե convertible term է, 20 տարին չլրացած, դուք պետք է այդ ծրագիրը փոփոխեք։ Փոփոխելը սենց է, ժամանակավորից ձեզ հնարավորություն կտա insurance company-ը, որ փոխեք մշտականի։ Այդ ժամանակավորից մշտական փոխելու ժամանակ payment-ները թանկանում է, policy-ն թանկանում է, որովհետև ժամանակավոր insurance-ը եթե ձեր համար $100 էր, մշտական insurance-ը երևի կլիներ $300-ից $400։ Այդ պատճառով երևի ժամանակին դուք վերցրեք ժամանակավոր, որ payment-ները քիչ լինի, նպատակով որ ապագային կփոխենք մշտականի։ Դա պատճառներից մեկն է, որ insurance-ը եթե դուք վերցնել եք, տարիներ հետո կարող է թանկանալ։ Բայց երկրորդ ամենամեծ, ասենք, վատ տեսակ ծրագիրը նա է, որ դուք վերցնում եք իմանալով դա մշտական ծրագիր է, եւ տարիներ հետո, երբ որ անցնում է տարիներ, policy-ն սկսում է թանկանալ։ Եվ ուզում եմ ասեմ, այդ թանկանալը ինչի համար է թանկանում։ Երբ որ մենք ունենք մշտական ծրագրեր, մեր մշտական ծրագրերի տեսակներ կա։ Երբ որ վերցնում ենք whole life, ոնց որ ինքը հնչում է whole life, ամբողջ կյանքով դուք payment եք վճարում, այդ payment-ները միշտ ֆիքսացված է, նույն ձևի մնում է, ասենք, եթե 30 տարեկանում եք վերցրել, 30-ից մինչև կյանքի վերջ այդ նույն $100-ն եք վճարելու։ Իսկ եթե ասենք մենք նայում ենք համեմատաբար ունենք ասենք universal life-ի տեսակներ կա index universal life եւ կա guaranteed universal life։ Երբ որ դուք վերցնում եք guaranteed universal life ծրագիրը, դա շատ նման է whole life-ին, նույնը չի identical, բայց նմանություն ունի։ Դրա մեջ cash չի հավաքվում, բայց այդ ծրագիրը ոնց որ whole life-ն է, որ payment-ները ֆիքսացված են նույն քանակով, ինչքան որ ամսական վճարում եք նույն ձև է մնում, նույն տեսակ ասենք whole life այդ universal life, guaranteed universal life ծրագիրն է։ $100 սկսեցիք, մինչև կյանքի վերջ դուք այդ $100 կվճարեք։ Ունենք index universal life ծրագրեր։ Այս ծրագրերն է, եթե ձեր agent-ը ճիշտ տեսակ, ճիշտ ձևի tailor արեց policy-ն այն ժամանակ, երբ որ գնեցիք, այդ policy-ն կարա աշխատի ճիշտ ձևի։ Բայց ցավոք սրտի շատերը ճիշտ ձևի tailor չեն արել այդ ծրագրերը, դրա համար թանկանում է։ Հիմա որ անձը զանգում է, ասում է, որ ես այդ policy-ն վերցրեցի 10 տարի առաջ կամ 15 տարի առաջ, հիմա չգիտեմ ինչի համար payment-ս ասենք 200 էի տալիս, հիմա ինձ payment-ը եկել է, որ $600 եմ վճարելու, ինչ է պատճառը սրա։ Հայրենակից պատճառը հետևյալն է, երբ որ դուք այս ծրագիրը վերցնում եք, իրանք հաշվում են, ասում են, օքեյ, եթե 30 տարեկանում ես վերցրել, 30 տարեկանի համար ամսական payment-ը ասենք օրինակի համար դուք վճարում ես այդ 150 կամ $200 վերցրենք օրինակի համար, $200 վճարում ես, այդ $200-ից $50 գնում է ծախս, այն 150-ը գնում է ձեր cash account-ի մեջ։ Բայց տարիներ հետո, եթե այդ policy-ն ինչքան դուք որ մեծանում եք, դրա հետ cost of insurance ունի, insurance-ի ծախսը։ Քիչ սկսում է թանկանալ դա,
Եվ գալիս է մի հատ point, որ այդ $200 որ դուք վճարում եք, չի հերիքում որ ձեր payment-ը cover-անի։ So insurance company ինչ անում, սկսում է ասենք policy-ի մեջից գումար, ձեր որ cash account ունեք, գումար էր հավաքում, այդտեղից գումարը վերցնում է, որ policy-ն cover-անի, ծախսը հանի։ Հետո այդ cash-ն էլ է վերջանում, այդ ժամանակ insurance company-ն ձեզ մի հատ payment-ը ուղարկում, statement-ը ուղարկում, ասում է նայեք, այդ $200 որ ուղարկում ես, էլ չի հերիքում որ ձեր ծախսը փակի։ Կամ ձեր insurance-ը պետք է պակասացնեն, կամ այս $200-ը դիսարկենք, ասենք $400։ Ու այդ ժամանակ հաճախորդը սկսում է մտածել, որ ոնց ես խափնվեցի եւ այլն եւ այլն։ Քանի որ չեմ ուզում ոչ մեկ այդ տուփիկի մեջ ընկնի, ես ձեզ այսօրվանից խորհուրդ եմ տալիս, եթե դուք ունեք Universal Life ծրագրեր, կամ զանգեք insurance company, որ ճշտեք ձեր policy-ն ապագային թանկանալու է թե չէ, կամ եթե կարող եք կարդալ ձեր policy-ն, կարող եք նայեք։ Եթե դուք տեսնում եք ձեր cash account-ը, ասենք 15-20 տարի հետո դառնում է 100,000 կամ 50,000, հետո այդ 50,000-ից 15 տարի հետո սկսում է պակասել, ուրեմն դուք խնդրեմ ունեք։ Այդ policy-ն այնքան կարա իջնի, որ այդ cash-ը կվերջանա, հետո դուք էլ նույն վիճակում կհայտնվեք, որ payment-ը պետքա շատացնեք։ Իսկ եթե դա էլ չեք կարող անել, ես անվճար սրտանց եմ ասում ես ամեն ինչը, եկեք գրասենյակ, նայենք ձեր policy-ին, կտեսնենք այդ ձեր policy-ին ինչ տեսակ է, կզանգենք company, այս ամեն ինչը կճշտենք, դրանից հետո դուք կորոշեք։ Կարող է պետք չլինի, որ այդ policy-ին փոխեք։ Կարող է այն վիճակում դուք լինեք, որ մենք կարող ենք ձեր այդ policy-ին, եթե դուք $100 եք վճարում, $100 բարձրացնենք 150 կամ $200, ու տենց շարունակվի ձեր policy-ին մինչև կյանքի վերջ։ Բայց պետքա նայենք, պետքա calculate անենք, company-ից proposal-ներ պետքա ուզենք, դրա դիմաց արդեն մենք կիմանանք այդ policy-ին կարող ենք պահպանել մինչև 100 տարեկան կշարունակվի, թե չէ, դա էլ հարց է։ Հիմա դրա համար, երբ որ ասենք շատ զանգեր ենք ստանում, մեզ ասում են, օ, policy-ն թանկացել է, ի՞նչ է պատճառը։ Ես չեմ կարող իմանամ ինչ է պատճառը։ Պետքա բերեք գրասենյակ, նայենք, տեսնենք։ Բայց շատ-շատերն են լինում, որ զանգարում են գրասենյակ, մենք նայում ենք, ասում են, որ այս policy-ն պետքա payment-ը շատացնենք կամ փոխեք ուրիշ company։ Զանգ ենք ստանում։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ, Ավոջան։ Բարև ձեզ, հազար բարի։ Ես մի հարց ունեմ, կարելի է։ Այո։ Հալո։ Այո, լսում եմ ձեզ։ Okay։ Ուրեմն ես հիմա 68 տարեկան եմ։ Ես 18 տարի առաջ policy եմ արել մշտական։ Okay։ Վճարում էի $150 բանկից account-ն տվել, ամեն ամիս ավտոմատ քաշում էին։ Այս ամիս ես լրիվ անակնկալի եմ եկել։ Իմ բանկից քաշել են $450։ Ես մեռա զանգելով եմ էջենտին, ոչ կարողանում եմ գտնել, ոչ էլ չի երևում, չկա, ոչ էլ պատասխանում է հեռախոսի։ Կամ հիմա չգիտեմ ես ինչ անեմ։ Դա ինչպես է տենց եղել եւ ինչ կարող եմ անել։ Okay, պատասխանեմ հիմա, լսեք պատասխանին, ուրիշ հարց ունեք։ Չէ, առայժմ դա։ Okay, ես հիմա կպատասխանեմ ձեր արդին։ Մերսի, շատ լավ հարց էր։ Մերսի շատ։ Հարգելի բարեկամ, ինչի մասին որ խոսում էի, ոնց որ նույն ժամանակ դուք նույն հարցը տվեցիք ինձ։ Էսի իմ կարծիքով ձեր բացատրածով այն տեսակ policy-ներն է, որ կոչվում է Index Universal Life, սրանք այդ ծրագրերն են, որ դուք շատ էժանով սկսում եք, ապագային ձեր տարիքը ինչքան մեծանում է, տարիքի հետ այս policy-ն սկսում է թանկանալ։ Դրա համար այս insurance company-ն ձեր առցալում եթե $100 է չարժանում, հիմա $400 payment են ձեր policy-ից վերցրել, վստահ եմ, ընթացքում ձեզ կարող է նամակներ եկել է, ստացել եք, այնքան որ ուշադրություն չեք դարձրել, որ payment-ը շատանալու է ապագային, ու իրանք հիմա ասենք այդ տեղն է եկել, որ էլ ձեր այդ $100 որ վճարում եք, payment-ը չի հերիքում, որ ձեր այդ 200 կամ 300,000-ից insurance-ի ծախսը փակի, դրա համար իրանք արդեն իրանք մինիմում ծախսը բարձրացրել են, ասենք $400 կամ $450, միանգամից այդ $450-անոց payment-ն են քաշել։ Պատճառը դա է։ Դրան հիմա կարող ենք երկու option ունենք։ Կարող ենք մի հատ վերցնել զանգել company, հետաքրվել թե իր ծախսը ինչքան կարանք մենք minimize անենք։ 1000 ներողություն։ Եթե հնարավորություն ունենք այդ payment-ը պակասացնենք, կփորձենք պակասացնել։ Եթե չէ, պետքա մի ձև այդ payment-ը շարունակեք կամ պետքա մտածենք թե այդ policy-ն կարող ենք պակասացնել, որտեղ եթե դուք ունեք 2-300,000-անոց policy, կարող է երևի պետքա պակասացնենք, որ դուք այդ payment-ը հնարավորի չափ կարողանաք վճարել։
որ ապագային հետի որտեվ կարող է մի հատ point գա, այդ 400-ն չէ երիքի, 400-ի տեղը հետո 600-ի մի հատ գումար վերցեն ձեր account-ից կամ 700 կամ 800, որտեվ ինչքան ձեր տարիքը մեծանում է, ձեր տարիքի հետ այդ policy-ն թանկանալու է։ Շատ լավ հարցեր եւ շնորհակալ եմ հարցի համար։ Հիմա ուզում եմ մի քանի ուրիշ բաներ, որ խոսել ենք անցյալ շաբաթ, դրա մասին եմ ուզում մի քիչ դիթեյլներով խոսենք։ Հիմա ուզում մի քիչ արժեքներ տամ։ Շատ շատերը տեղյակ եք term insurance-ներից։ Այսօրվա modern term insurance-ները ունեն benefit-ներ, որը կոչվում է living benefit-ներ, LBR-ներ։ Անցյալում, երբ որ մենք policy term insurance-ի մասին ենք խոսում, term-ը մենակ վճարում է մահվան դեպքում։ Բոլորից հեռու ցավացող տեղը շատերիս համար, բայց մահվան դեպքում։ Իսկ հիմակվա term insurance-ները վճարում է ողջ ժամանակ։ Եթե դուք առողջական լուրջ խնդիրներ ունեցաք, եթե ունեցաք cancer, heart attack, stroke, այդ ժամանակ ողջ ժամանակ անձին վճարում է lump sum գումար, որ եթե ասենք ունենք մենք 1 միլիոնոց policy, կարող է այդ 1 միլիոնի դիմաց 750,000, 800 մինչև 900,000 կարող է վճարեն ձեր ողջ ժամանակ։ Հիմա ուզում եմ մի քիչ term insurance-ների արժեքներ տամ, որ հաշվել եմ մի քանիս, որովհետև շատ հաճախորդներ զանգարում են, ասում են, բա հիմա ոնց իմանանք արժեքը ինչքան է այս term insurance-ի, ինչ որ դու բացատրում ես։ Կարող եք արժեքներ տալ։ Դրա համար այսօր ուզում եմ արժեքներ տամ, որ ով որ տանը նստած այս ծրագրին հետևում է, ծրագիրը լայվ է, կարող եք զանգերել անեք։ Ես ձեզ ուզում եմ արժեքներ փոխանցեմ, այնքան որ իմանաք արժեքները ինչ է։ Դրանից հետո կարող եք, եթե կուզեք, գրասենյակ կարող եք զանգարել, appointment անել ձեր տարիքի հետ, կարող ենք հաշվենք արժեքներ տանք ձեզ։ Այս ծրագիրը ինչի մասին, որ ես հիմա խոսում եմ, փոխանցում եմ այս ինֆորմացիան, սա term insurance-ի մասին է, 250,000 35 տարվա term insurance-ի մասին է։ Եթե մենք վերցնենք 35 տարեկան տղամարդու համար 250,000 35 տարով term insurance, դա ամսականը կլինի $29։ Եթե վերցնենք 38 տարեկան տղամարդու համար, դա ամսականը կլինի $33, 41 տարեկան տղամարդու համար $40, 43 տարեկան տղամարդու համար $49։ Կնոջ համար ընդհանրապես female-ների համար ավելի payment-ները պակաս է։ Հիմա դրա համար նույն տարիքայինով կին արմատի համար եմ ուզում ասեմ, 35 տարեկան կնոջ համար $23 է լինում 250,000-ը, 38 տարեկանին $28, 41 տարեկան կնոջ համար $35 եւ 43 տարեկան կնոջ համար $43։ Եվ հիմա այդ տարիքային սահմանափակում կա, երբ որ ասում 35 տարով, մինչև ասենք 49 տարեկան, կներեք, մինչև 43 տարեկան մենք կարող ենք 35 տարվա term գրենք։ 43 տարեկանից հետո որ անցնում ենք, արդեն տարիքը մեծանալով insurance company մինչև 30 տարով կարող է term insurance տալ ձեզ, եւ 46 տարեկան տղամարդու համար $53 է լինում 250,000 insurance, 49 տարեկան տղամարդու համար $71, 52 տարեկան տղամարդու համար $97 եւ 55 տարեկան տղամարդու համար $135։ Սա 30 տարվա term insurance-ի մասին է խոսքը։ Եվ եթե 46 տարեկան կնոջ համար ուզենք 250,000 ծրագիր, դա կլինի $45, 49 տարեկան կնոջ համար $55, 52 տարեկան կնոջ համար $73 եւ 55 տարեկան կնոջ համար $100։ Հիմա 55 տարեկանից հետո մենք գնում ենք արդեն 20 տարվա term insurance-ի մասին է խոսքը, որովհետև տարիքային սահմանափակումներ կա։ 58 տարեկան տղամարդու համար $108, 61 տարեկան տղամարդու համար $152, 63 տարեկան տղամարդու համար $182, 65 տարեկան տղամարդու համար $218 եւ 68 տարեկան տղամարդու համար $358։ Տեսնում եք 65-ից 68 տարեկան այդ 3 տարվա տարբերությամբ մոտարպես $100 տարբերություն է անում։ Եվ սրանից հետո գնում ենք կնոջ համար 58 տարեկան կնոջ համար $77, 61 տարեկան կնոջ համար $110, 63 տարեկան կնոջ համար $139, 65 տարեկան կնոջ համար $175 եւ 68 տարեկան կնոջ համար $275։ Հարգելի բարեկամներ, սա term insurance-ի մասին է խոսքը։ Եթե հետաքրքրված եք term insurance-ով, սա այսօրվա արժեքներն է։
Մենք աշխատում ենք 80-ից ավել կամպանիների հետ, երբ որ ձեզ արժեք ենք տալիս, չենք հաշվում մեկ կամպանիի հետ, նայում ենք ձեր տարիքը դնում ենք այդ սիստեմի մեջ input ենք անում եւ սիստեմը մեզ ցույց է տալի որ կամպանին ինչ արժեք է տալիս, որը որ ամենա լավագույն ասենք արժեքներն ամենահարմար գներն է, այդ էլ ձեզ առաջարկում ենք։ Մենք obligation չունենք, որ մի կամպանիի հետ պետք է աշխատենք, մենակ այդ կամպանիի համար պետք է insurance վաճառենք, այդ վիճակը չի մեր մոտ։ Տարբեր կամպանիների հետ brokerage ունենք, որի հետ ուզենք նրա հետ կարող ենք աշխատել։ Հիմա քանի որ համեմատություն արեցինք Universal Life-ի, որ հասկանաք, երբ որ դուք վերցնում եք Index Universal Life ծրագրեր եւ Guaranteed Universal Life, միշտ իմացեք ժողովուրդ, այս ծրագրերը շատ տարբեր են իրարից, որտեղ հաճախորդներ լինում են զանգարում են գրասենյակ ասում է, «Ես մշտական policy ունեմ, Whole Life-ա իմ ծրագիրը»։ Հարգելի բարեկամ, դա Whole Life չի, ամեն տեսակը չեք կարող դուք Whole Life ասեք։ Կարող եք ասել մշտական ծրագիր է, բայց այդ մշտականի էլ տեսակները կա։ Եթե դուք մշտական վերցնում եք, մշտականը կա, որ տարիներ հետո թանկանալու է, որը Index Universal Life ծրագրերն է։ Եվ ունենք Guaranteed Universal Life, որ մշտական ծրագիր է, բայց դա էլ Whole Life չի։ Whole Life-ը ընդհանրապես լինում է մի քանի կամպանիներ կան, որ լավ Whole Life-ներ ունեն, դրանցից ձեռքի վրա կարող ենք հաշվել։ Mass Mutual-ն է, New York Life-ն է, Guardian-ն է, եւ Northwestern Mutual-ն է։ So այդ կամպանիներից է որ վերցնում եք Whole Life, որտեղ dividend paying Whole Life կամպանիներ կան։ Բայց չեք կարող դուք Universal Life վերցնեք եւ ինձ ասեք, «Օ, գիտեք, ես մի հատ կամպանիից Whole Life ունեմ, ամիսը վճարում եմ $150։ Ես վերցնում նույն 150,000-անոց ծրագիրը ձեր համար հաշվում եմ, որ ասում $150 է տալիս այս անձը, այս տարիքին, բայց հաշվում ենք գինը չի մոտիկ չի գալիս։ Պատճառն է, որ դա Whole Life չի, դա Universal Life է։ Միշտ իմացեք, Universal Life-ի եւ Whole Life-ի մեջ մեծ հսկա տարբերություններ կա։ Whole Life-ի մեջ գումար է հավաքվում, Guaranteed Universal Life-ի մեջ գումար չի հավաքվում։ Դա նորից մշտական ծրագիր է, մինչև 100 տարեկան շարունակվում է, բայց Whole Life-ը ընդհանրապես մի հատ տարբեր մի բան է, նրա մեջ cash ունեք, waiver premium ունեք, եթե policy-ն վերցնում եք, տարիներ հետո սկսում է այդ policy-ի մեջ գումար հավաքվել, կարող եք օգտվել։ Whole Life-ը շատ հարուստ policy է, մեջ շատ լավ benefit-ներ ունի, բայց Universal Life-ը չեք կարող նույն ձև համեմատեք։ Universal Life-ն է իր լավ կողմ ունի, որ կարող եք policy-ն էժանով սկսեք, ապագային payment-ը մի քիչ շատացնեք կամ այսօրվանից payment-ը շատով սկսեք, որ ապագային ինչքան էլ ինքը բարձրանա, վնաս չտա ձեզ, որ payment-ը չբարձրանա, ոնց որ մեր անցյալ հայրենակիցս անգեց, ասաց, որ policy-ից մի անգամից 100 քանի դոլարից դարձել է $450։ Դրանք այդ պատճառներն են, դրա համար է, որ policy-ները այսօր թանկանում է։ Բայց ուզում եմ ամեն մարդ, երբ որ policy վերցնում է, հասկացեք, անհնար բան է, որ դուք նույն policy-ն վերցնեք տարբեր կամպանիից, այս կամպանին ձեզ առաջարկի ասենք $150, մյուս կամպանին հաշվում ենք $500։ Չի կարա նույն բանը լինի։ Ոնց որ ես ասեմ, հիմա գնացի Glendale Mercedes dealer-ից Mercedes-ի S-Class վերցրեցի, ստեղ ինձ charge են անում $700, գնացի Orange County Mercedes dealer-ը ինձ charge անում $1500։ Չեն կարա այդքան տարբերություն։ Կարա մի քիչ տատանվի, բայց չի կարա տենց հսկա տարբերություն տա, եթե նույն նման ծրագիրն է։ Whole Life policy-ները դա մնում է Whole Life վերջով։ Եթե Universal Life եք վերցնում, Universal Life-ն է իր կողմեր ունի, պետք է հասկանաք, կարդաք։ Դրա համար ասում եմ, խորհուրդ եմ տալիս, over policy վերցնում է, զանգարեք գրասենյակ, այցելեք, մենք նստենք այդ policy նայենք, զանգենք company։ Եթե լավ policy է, պահպանեք ոնց որ կա։ Եթե այդ policy-ն այն չի, որ մենք սպասում էինք մեր կարծիքներ կամ մեր երազներներ, ուրեմն պետք է մտածեք, փոխեմ կամ այս հրա վրա payment-ը շատացնեմ, որ վաղը մյուսօր ինչքան է հանգանա, այն վիճակի մեջ չհայտնեմ, որ մեր անցյալ զանգողը եղավ։ So պատճառը դա է, դրա համար միշտ որ նույն բանի մասին խոսում ենք, ասում ենք Whole Life-ի, Universal Life-ի տարբերություն ուզում եմ հասկանալ, միտքը դա է։ Եվ մի հատ էլ ծրագիր կա, որ դրա մասին եմ ուզում շատ խոսեմ, որովհետև այսօր շատ շատերներ մեր հայրենակիցները զանգում են կամ գալիս են գրասենյակ խոսում ենք ու նեղված դուրս են գալի օֆիսից, պատճառը հետևյալն է։ Այս living benefit-ների հետ կա long term care, որը վճարում է այս ձևի։ Եթե դուք հիվանդացաք, առողջական լուրջ խնդիրներ ունեք, մենք ունենք 6 հատ օրական activity՝ լողանալ, հաց ուտել, շոր հագնել, շոր անել, restroom օգտագործել եւ քայլել։ So 6 հատ activities, որը կոչվում է ADLs, daily living activities։ Եթե դրանցից երկուսը չեք կարող ֆունկցիոնեք, insurance company-ն ձեզ գումար է վճարում ամսական։ Ու շատ շատերն են գալիս գրասենյակ եւ իրանց հարցը հետեւյալն է, ասում է
Տղա ջան, ասում այս policy-ն ես վերցրել եմ, ինձ այդ image-ըս ասեց, եթե մեջքդ մի քիչ ցավա, ամիսը 10,000 գումար ենք վճարելու։ Հայրենակից, եթե այդքան հեշտ լիներ այդ գումարները վճարել, այս insurance company-ները այսօր բիզնեսի մեջ չէին լինի։ Իրանք այդքան միամիտ չեն, այդքան հզորություն են, այդքան կարողություն են, դա եկել է այնտեղից, որ այդ կամպանիները իրանց calculation-ը անում են, actual calculation-ներ, որ տենց հաշվում են, որ այս policy-ն եթե մենք $250 ենք չարժանում, ուրեմն սրա դիմաց մենք այսքան reserve ենք դնում։ So պատասխանս նա է, չի կարող այդքան հեշտ insurance company-ն ձեզ գումար տա։ Իսկ երբ որ policy-ն վերցնում եմ, կարդում եմ policy մեջ գրած է, պետքա chronic condition ունենաք, այդ chronic condition-ի պատճառով չեք կարող այս բաները անել, ու դրա համար insurance company-ն կվճարի, ոչ թե չի վճարի, կվճարի, բայց դուք պետքա լուրջ առողջական խնդիր ունենաք։ So դրա համար, երբ որ ասենք մի հատ agent ձեզ ներկայացնում, ասում է, գիտես, մեջքդ մի քիչ ցավում է, ձեռդ իր մեջքիդ գնա բժիշկի ասա, մեջքս ցավում է, քեզ ամիսը 10,000 insurance company-ն գումար է տալու։ Եթե այտենց է, զանգարեք company, հենց այդ agent-ի մոտից, երբ որ agent-ը ձեզ այդքան հեշտ ներկայացնում է, զանգարեք company, հարցրեք։ Ասեք, եթե իմ մեջքս claims, երբ որ զանգում եք insurance company, այնտեղ option-ներ է տալիս, claims, customer service եւ այլն։ Սխմում եք claims, claim department-ին հարց եք տալի, ասում եք, եթե մեջքս ցավ է, վճարելու եք ինձ $10,000։ Եթե insurance company ասում է, չէ, այտենց չի, պետքա լուրջ առողջական խնդիր ունենաս, chronic condition, պետքա stroke ունեցած ունես կամ sciatic nerve issue եւ այլն, այդ ժամանակ արդեն դուք հասկացաք, որ այն չի, որ մեջքդ մի քիչ ցավում է, վճարելու են, կամ migraine ունեմ, ինձ ամիսը 10,000 կամ 20,000 գումար են տալու։ Այդ տեսակը չի։ Հասկացեք, մի խապնվեք, զանգեք insurance company, ճշտեք, չեք կարող զանգեք մեզ, մենք կփորձենք ձեզ օգնենք։ Ձեր զուգություն տանք, որ այդ policy-ն լավն է, վատն է, կամ դուք իմանաք, եթե իսկականից լուրջ մի բան եղավ, վճարելու այդ company-ն։ Այն չի, որ իրանց դռները փակելու են, հեռանան եւ ասեն, sense policy չկա, մենք ոչ մի բան չենք վճարելու։ Իրանք կվճարեն, եթե իրանք զգան, որ դուք իսկականից առողջական լուրջ խնդիրներ ունեք, ու ընդ այդ qualification-ները, որ կա դրված, այդ qualification-ների դիմաց։ Okay, մեջքը ցավում է, sciatic nerve issue ունես, դա chronic condition-ը։ Դրա դիմաց մենք կվճարենք ամիս այդ 5,000-ը, թե 10,000-ը, որ մենք խոսք ենք տվել։ Բայց իրանք չեն վճարելու այն claim-ը, որ ընդհանրապես ասենք, մի հատ sense թեթև ձև ենք անում, այդ ձևի դիմաց insurance company-ն վճարի։ Կվճարի, երբ որ դուք լուրջ առողջական խնդիրներ ունեք։ Ես անցյալ տարի հաճախորդ ունեի, ինքը գնացել էր անձրևային օրին, սայթակել էր եւ իր գլուխը խփել էր sidewalk-ին, այդ մարդը ընկավ կոմայի մեջ եւ insurance company-ը մեծ գումարներ տվեց։ 500,000-նոց policy-ի դիմաց 478,000 փող ստացավ այդ անձը։ Ինքը կոմայի մեջ էր, իր տղան ստացավ այդ գումարները, բայց վճարվեց։ Հիմա եթե ես ասեմ, եթե ընկար միտեղ մի փոքր վնասեցի, insurance company-ն ձեզ վերցնում է այդ $1 միլիոն տա, այտենց չի։ Պետքա լուրջ մի բան լինի։ Եթե այդ լուրջ առողջական խնդիրներ ունեք, իմացեք, որ insurance company-ն ձեզ գումար է վճարելու։ Սա չեմ ուզում խապնվեք, ու չեմ ուզում agent-ների հանդեպ վատ զգացմունք ունենաք կամ վատ հասկացող, ասեն, սա agent-ները խապում են, ում հետ խոսում եմ, ինձ ասում են, էսա տալի, այնա տալի, բայց երբ որ ժամանակը գալիս է, ոչ մի բան չի տալիս։ Ոչ, insurance company-ները վճարում են այդ գումարները։ Եթե իսկականից իրանք զգում են, որ դուք այդ օգնության կարիք ունեք, ու զգում են ընդ policy մեջ, որ գրված է, եթե այս տեսակ առողջական խնդիր ունեցաք, մենք վճարելու ենք այս գումարը։ Խափեփա չեն insurance agent-ները կամ insurance company-ները, իրանք վճարելու են ձեզ գումար, բայց դուք պետք է այդ ամեն ինչը հասկանաք, որ եթե լուրջ մի բան կա, կվճարեն։ Ամեն ստից մի բանի համար գումար չեն վճարելու։ Կներեք մի քիչ տնական ձևի եմ խոսում, այնքան է այս շաբաթվա մեջ այս ամեն ինչով ես անցնում եմ, արդեն sense տեղա գալիս, որ նեղվում եմ, որ մեր ազգը խապնվում է այս պատճառներով։ Եվ մի հատ էլ կարճ մի բան եմ ուզում ասեմ disability insurance-ների մասին։ Հարգելի բարեկամներ, կան շատ լավ disability insurance-ներ, որ այսօր միջև $20,000 գումար է վճարում։ Եթե դուք հիվանդացաք, անաշխատունակ վիճակում հայտնվեցիք, insurance company-ն ձեր ամսական գումարներ կտա։ Եթե business owner եք, եթե անձը բժիշկ կա, medical doctor է, թե ստոմատոլոգ է, այդ դեպքում insurance company այսօր ունենք policy-ներ միջև $20,000 գումար է վճարում։
So ուզում եմ որ բոլոր տեղյակ լինեք, եթե հետաքրված եք disability insurance-ներով, խնդրում եմ դիմեք մեզ, մենք ձեզ տարբեր company-ների հետ արժեքներ կտանք, դրանից հետո կարող եք որոշել, թե ուզում եք վերցնեք, թե չէ։ Բայց միշտ իմացեք, որ financial statement են ուզում, tax return-ները պետք է անպայման submit անեք, որ կարողանաք դրանից օգտվել։ Ծրագիրը այսպես ավարտվեց, կհանդիպենք մի շաբաթ, մինչև այդ ձեզ բոլորիդ ամփորձանք լավ օրեր։ Life is life Ապահով կյանքով ապրեք Աբո Արաքելյան Փորձառու մասնագետ The Law Collective անվանի փաստաբաններ Արոն Իսլամբոլի եւ Էլիոտ Իսլամբոլի գլխավորությամբ գործող փաստաբանական հայտնի այս ընկերությունը մինչ օրս օգնել է քաղաքացիներին